վարդապետություն ուղղափառ հավատքի, ներկայացնում է Մեսրոպ Քահանա Արամյանը։ Սիրելի ունկնդիրներ, անցյալ հաղորդումով մենք եզրափակեցինք մարդաբանության թեմայի ներկայացումը վարդապետություն ուղղափառ հավատքի շարքով, ինչպես նաև ընդհանուր առաջագործության թեման։ Վարդապետություն ուղղափառ հավատքի շարքի մյուս թեմաներին անդրադառնալուց առաջ կարևոր ենք համարում առաջիկա մի քանի հաղորդումների ժամանակ վերստին կանգ առնել հավատքի խորհրդի վրա։ Քրիստոնեական ճանապարհը սկսվում է հավատքով։ Հավատքով ոչ միայն սկզբնավորվում է հոգևոր կյանքը, այլև հավատքով են պայմանավորված հոգևոր կյանքի ողջ ընթացքը, նրա վերելքն ու զարգացումը։ Հավատքը գաղափարական համոզմունք կամ աստուցոգոյության փաստի սոսկընդունումը չէ, այլ մարդուն տրված ամենապատվական կարողությունը և պարգևը իր արարչի հետ հաղորդակցություն հաստատելու համար։ Հավատքի մեծությունը և զորությունը արդեն ներկայացնում է հին ուխտի պատմությունը։ Աստուծո ընտրյալ այրերի, մարգարեների, արթարների համար հավատքը եղել է հոգևոր կյանքի և սրբության առաջնային գործոն։ Նրանց համար հավատքը եղել է մեծագույն արթարություն, ներքին ուխտ Աստուծո հետ, աստվածսիրության գրավական, հզոր պաշտպանություն, աստվածային սքանչելիքների կատարման նախապայման, աստվածտեսության շնոր և այլն։ Առաստված հավատքի այս զարմանալի որակների մասին է գրում Սուրբ Հակոբ Մծբնեցին։ Եվ ավելի հավատքի համար ընդունելի եղավ նրա պատարագը՝ Ենոքը, որովհետև հաճելի եղավ իր հավատքով, մահվանից դեպի կյանք փոխվեց։ Նոյը նույն հավատքով փրկվեց ջրհեղեղից, Աբրահամն իր հավատքի համար արդարացավ, և նրա հավատքը արդարություն համարվեց նրա համար։ Իսահակը նույն հավատքով սիրելի եղավ, Հակոբն իր հավատքով պահվեց, Հովսեփն իր հավատքի համար փորձվեց հակառակության ջրով, ազատվեց փորձությունից և ուխտ կնքվեց նրա հետ, ինչպես և Դավիթն է ասում, Հովսեփի հետ ուխտ կնքեց Աստված։ Մովսեսն իր հավատքով սքանչելի զորություններ գործեց, իր հավատքով սպանեց եգիպտացիներին գավազանի 10 հարվածներով, հավատքով ճեղքեց բաժանեց ծովը և անցկացրեց իր ժողովրդին, հավատքով փայտը գցեց դառնահամ աղբյուրի մեջ և ջուրը քաղցրացավ, հավատքով մանանա իջեցրեց իր ժողովրդին լիացնելու, հավատքով տարածեց իր բազուկները և հաղթեց ամաղեկին, ինչպես գրված է. Մինչև արևամուտ հավատքով տարածված մնացին Մովսեսի բազուկները։ Հավատքով նա երկու անգամ բարձրացավ Սինա լեռան վրա, 40-ական օր պահք պահելով։ Դարձյալ նույն հավատքով հարվածեց, սպանեց Սեհոնին և Զովգին ամորհացիների թագավորին։ Զարմանալի է սիրելի և մեծ է այն սքանչելիքը, որ արեց Մովսեսը կարմիր ծովում, երբ հավատքով բաժանվեցին ջրերը, բարձր լեռների, քարեղեն պարիսպների նման ամուր մնացին բարձունքներում, կակուղ ջրերը քարացան, սահմանը չէին անցնում և փոխեցին իրենց բնույթը, ոչ բանական արարածները լսեցին հրամանը, չանցան սահմանը, ալիքները սաստվելով մնացին կանգնած և պատրաստ, վրեժը հատուցելու, զարմացած սպասելով Աստծո հրամանին մինչև անցավ ժողովուրդը։ Երևացին հավիտյանների հիմքերը, անդունների խորքերը, որ հաստատվել էին ի սկզբանե, շուտափույթ ցամաքեցին և վեր բարձրացան հավիտյանների դռները։ Եվ եկավ մտավ ամբիսյունը և լուսատու եղավ ամբողջ բանակի համար։ Ժողովուրդը հավատքով անցավ և ճշմարիտ դատաստան եղավ Փարավոնի և նրա զորքերի, կարքերի ու երիվարների հետ։ Նավեի որդի Հեսուն նույնպես հավատքով բաժանեց Հորդանան գետը և անցկացրեց Իսրայելի որդիներին, ինչպես Մովսեսի օրերին եղավ։ Այս իմացիր սիրելի,
որ հորդանան գետի հունը 3 անգամ բաժանվեց. Նախ նավեի որդի Հեսուի, երկրորդ Եղիայի և ապա Եղիսեի ձեռքով. Գրված է, որ Երիքով քաղաքի մոտ գտնվող հունի տեղից Եղիան երկինք բարձրացավ. Եվ երբ Եղիսեն բաժանվեց նրանից, զարկեց բաժանեց հորդանանը և անցավ. Եվ Երիքով քաղաքի մարգարեների որդիներն ընդառաջ ելան Եղիսեին և ասացին. «Արդարև Եղիայի հոգին իջավ Եղիսեի վրա»։ Եվ երբ ժողովուրդը նավեի որդի Հեսուի օրոք անցավ հորդանանը, հավատքով կործանեց Երիքովի պարիսները, և դրանք առանց ջանքերի ընկան կործանվեցին։ Դարձյալ նույն հավատքով կոտորեց սպանեց 31 թագավորներին և Իսրայելի երկիրը նրա որդիներին ժառանգություն տվեց։ Հավատքով իր ձեռքերը դեպի երկինք տարածեց և կանգնեցրեց արեգակը Գաբավոնում, իսկ լուսինը ելոնացիների դաշտում, որոնք դադարեցրին իրենց ընթացքը։ Եվ մեր բոլոր արդար հայրերն ամեն բան հավատքով արեցին, իրենց հավատքով առաքինացան։ Երանելի առաքյալը բոլորի մասին վկայում է, թե հավատքով առաքինացան։ Եվ Սողոմոնն ասում է, շատերն են, որ ողորմած անվանվեցին, բայց հավատացյալ մարդ ուր կգտնվի։ Եվ Հոբն ասում է, չեմ փոխի իմ անմեղությունը և իմ հավատքի ճշմարտության մեջ հաստատ կմնամ։ Ինքը Հիսուս Քրիստոս բազմիցս մեծարեց և դրվատեց հավատքը որպես մարդու հոգևոր կյանքի էական հատկանիշ։ Տիրոջ կողմից կատարված հրաշագործ բժշկությունները զուգորդված են հավատքով։ Իր աստվածային սրբարար ներգործության համար Տերը մարդուց պահանջում է հավատք։ Հավատքով մարդը մասնակից է դառնում աստվածային գործերին, որ անճարելի են և վեր մտքից ու իմացումից, և ոչ միայն այս։ Հավատքով կարելի է խնդրել և ստանալ ամեն բան և նույնիսկ գործել այն, ինչ հնարավոր չէ մարդկային բնությանը։ Ավետարանում ոչ մի բանի վրա Տերը չզարմացավ, այլ միայն մարդու զորավոր հավատքի։ Ըստ ավետարանի, միայն հավատքով հնարավոր է մտնել հավիտենական կյանքի ժառանգության մեջ։ Հավատքը մուտք է դեպի երկնքի արքայություն և հոգևոր բարիքներ։ Հավատքով է տեղի ունենում մարդու ներքին վերափոխման հրաշքը։ Սուրբ Հակոբ Մծմնեցին գրում է. Եվ մեր կենարար Տերն այսպես է ասում նրանց, ովքեր մոտենում էին իրեն բժշկություն ստանալու. «Թող ըստ քո հավատքի լինի քեզ»։ Եվ երբ կույրը մոտեցավ նրան, Հիսուս հարցրեց նրան. «Հավատում ես, որ կարող եմ բժշկել քեզ»։ Ասաց նրան. «Այո, Տեր, հավատում եմ»։ Եվ նրա հավատքը բացեց նրա աչքերը։ Եվ այն մարդուն, ում որդին հիվանդ էր, Հիսուս ասաց. «Դու հավատա և քո որդին կապրի»։ Եվ մարդը նրան ասաց. «Հավատում եմ, Տեր, օգնիր իմ թերահավատությանը»։ Եվ նրա հավատալու շնորհիվ ողջացավ նրա որդին, և թագավորազնի հավատքով բժշկվեց նրա որդին, երբ մոտեցավ Հիսուսին և ասաց. «Ասա դու խոսքով, և իմ զավակը կբժշկվի»։ Մեր Տերը զարմացավ նրա հավատքի վրա, և ըստ նրա հավատքի եղավ նրան։ Եվ երբ ժողովրդապետը տիրոջ նաղաչեց իր դստեր համար, Հիսուս այսպես ասաց նրան. «Միայն հավատա և կապրի քո դուստրը»։ Նա հավատաց և նրա դուստրը հարություն առավ։ Իսկ երբ մեռավ Ղազարոսը, մեր Տերը մարդային ասաց. «Եթե դու հավատաս, քո եղբայրը հարություն կառնի»։ Մարդան նրան ասաց. «Այո, Տեր, ես հավատում եմ»։ Եվ մեր Տերը հարություն տվեց 4-օրյա մեռյալ Ղազարոսին։ Շմավոնն իր հավատքի համար ճշմարիտ վեմ անվանվեց։ Երբ մեր Տերն առաքյալներին ավազանի մկրտության խորհուրդը տվեց, այսպես ասաց նրանց. «Ամեն ոք, ով հավատա և մկրտվի, կապրի, իսկ ով չհավատա, կդատապարտվի»։ Դարձյալ ասաց առաքյալներին. «Եթե հավատաք և չերկմտեք, չկա այնպիսի բան, որ չեք կարող անել»։ Եվ երբ մեր Տերը քայլում էր ծովի ալիքների վրայով, Պետրոսն էլ հավատքով դեպի նա էր գնում ծովի ջրերի վրայով, իսկ երբ երկմտեց իր հավատքի մեջ,
սկսեց ընկղվել և մեր Տերը նրան թերահավատ անվանեց։ Եվ առաքյալները այլ բան չէին խնդրում տիրոջից, այլ միայն ավելացրում էր հավատքը։ Եվ Տերն ասում է նրանց, եթե մանանեխի հատիկի չափ հավատք ունենաք, լեռները կշարժեք իրենց տեղերից, և մի երկ մտեք ձեր հավատքի մեջ, ակնարկելով, որ հակառակ դեպքում նրանք կընկղվեն աշխարի մեջ, ինչպես շմավոնը ծովի ջրերի մեջ։ Եվ դարձյալ ասում է, ձեր հավատքի նշանը այս կլինի, նոր լեզուներով կխոսեք, դևերին կհանեք, ձեր ձեռքը կդնեք հիվանդների վրա և նրանք կբուժվեն։ Սիրելի, այսուհետև մոտենանք հավատքին, քանի որ այսպիսի բազում զորություններ ունի այն։ Հավատը ոմանց երկինք բարձացրեց, հավատքով հաղթեցին ջրհեղեղին, հավատքով ամուլները զավակներ ծնեցին, փրկվեցին սրից, ազատվեցին կապանքներից, ելան գբից, աղքատները բարձրացան, հալածվողները փրկվեցին, երկնքից հուր իջեցրին, բաժանեցին ծովը, վեմը պատրեցին, ծարավներին ջուր խմեցրին, քաղցածներին հագեցրին, մեռյալներին կենթանացրին, դժողքից փրկեցին, ալիքները կանգնեցրին, հիվանդներին բժշկեցին, հաղթեցին զորություններին, պարիսպները կործանեցին, առյուծների բերանը փակեցին, կրակի բոցը հանգցրին, ամբարտավաններին խոնարեցրին, խոնարներին փառքի ու պատիվների հասցրին, այս բոլոր զորությունները հավատքով գործվեցին։ Եվ թող Տերը արժանացնի մեզ այսպիսի զորավոր հավատքի, ամեն։ Վարդապետություն ուղափառ հավատքի շարքի հերթական հաղորդումը ներկայացրեց Մեսրոպ Քահանա Արամյանը։